Հունիսի 11-13-ը ոստիկանության կրթահամալիրում կայացավ անչափահասների հանցավորության հակազդման քրեաիրավական, քրեադատավարական և քրեաբանական հիմնախնդիրները թեմայով միջազգային գիտագործնական համաժողով։ Անչափահասների հանցավորության վերաբերյալ հիմնախնդիրները մտահոգիչ են յուրաքանչյուր պետության համար, և թեմայի տարատեսակ հիմնահարցերի վերաբերյալ զրույցներ, քննարկումներ ստանալու նպատակով կրթահամալիրում էին համախմբվել Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի Հանրապետության, Ուկրաինայի ոստիկանության բարձրագույն ուսումնական հաստատությունների, ինչպես և Հայաստանի Հանրապետության մի շարք գերատեսչությունների ներկայացուցիչն է։ Միջոցառման հանդիսավոր բացման արարողությունից հետո մասնակիցները ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանների հուշակոթողին ծաղիկներ խոնարեցին։ Մոնվառեցին Սուրբ Վարդանի մատուռում, ինչից հետո համաժողովը սկսվեց։ Բացման խոսքով ելույթ ունեցավ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրի պետ Մուշեղ Բաբայանը, Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Յոսիպյանի և կրթահամալիրի ղեկավար Կազմի անունից նա ողջունեց համաժողովի մասնակիցներին։ Ընդգծելով նման գիտաժողովների կարևորությունը, Մուշեղ Բաբայանը վստահեցրեց, որ համաժողովը լինելու է հետաքրքիր և բովանդակալից։ Ողջույնի խոսքով հանդես եկավ նաև ոստիկանության կրթահամալիրի պետի առաջին տեղակալ Տիգրան Եսայանը։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարության Մոսկվայի համալսարանի պետ հոգեբանական գիտությունների թեկնածու Իգոր Կարինիչենկոն շնորհակալական խոսք ուղեց կրթահամալիրի ղեկավարությանը բարձրակարգ միջոցառման համար։ Այնուհետև մասնակիցները ներկայացրին անչափահասների հանցավորության վերաբերյալ տարատեսակ հիմնախնդիրներ, բարձրաձայնվեցին այնպիսի խնդիրներ, ինչպիսիք են անչափահասների հանցավորության հիմքում առկա հոգեբանական, տարիքային և սեռական առանձնահատկությունները, հանցագործության կանխարգելման ձևերը, պրոֆիլակտիկան, վիճակագրությունն ու զարգացման միտումները։ Իրավապահներն անդրադարձան անչափահասների իրավական պաշտպանությանը և նրանց քրեական պատասխանատվության ենթարկելու առանձնահատկություններին, քննարկեցին մամուլի դերակատարությունն անչափահասների կողմից կատարվող հանցագործությունների կանխարգելման գործում։ Ռուս գործընկերները խոսեցին անչափահասների կողմից կատարվող հանցագործությունների հակազդման ոլորտում Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության համառուսական գիտահետազոտական ինստիտուտի գիտական հետազոտությունների մասին։ Ներկաները տեղեկացան, թե անչափահասների կողմից կատարվող հանցագործությունների կանխարգելումն ինչպես է իրականացվում Բելարուսի Հանրապետությունում։ Անչափահասների հանցագործություններին հակազդելու ուղիները վելուցեցին նաև ուկրաինացի գործընկերները, ներկայացնելով իրենց փորձը։ Միջազգային գիտագործական համաժողովի ընթացքում քննարկվեցին անչափահասների հանցավորության հակազդմանն ուղղված քրեաիրավական այլ հարցեր ևս։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունիսի 12-13 Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 60 դեպք, այդ թվում 3-ը նախկինում կատարված, մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 16, անձնական ունեցվածքի գողության և խարդախության 10-ական, ծեծի 4, յուրացման կամ վատնման 3, խուլիգանության թմրամիջոցի հայտնաբերման ու պաշտոնյական լիազորությունների չարաշահման 2-ական, բնակարանային գողության, դրամանենգության, ապօրինի ծառահատման, պաշտոնյական կեղծիքի կամ անկութության, սպանության սպառնալիքի, պաշտոնատար անձ չհանդիսացող հանրային ծառայողին ապօրինի վարձատրություն տալու, դատական ակտը չկատարելու և դատարանի նկատմամբ պանհարգալից վերաբերմունքի 1-ական դեպք, հայտնաբերվել է 2 անհետ կորած և 2 հետախուզվող, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2 և մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, ինչ հետևանքով 1 մարդ զոհվել է, 20-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունիսի 2-ի վաղարավոտյան ոստիկանության Շենգավիթի բաժին հաղորդում ստացվեց, որ Շիրակի փողոցի 10-րդ շենքի բակում կայանված Opel Magnish-ի ավտոմեքենայի գազի բալոնը գիշերը գողացել են։ Հանցագործությունը կատարած անձը կոտրել էր մեքենայի կողային ապակին, բացելով դուռը, ապա բեռնախցիկը։ Այս ահազանգից 2 ժամ անց դարձյալ ոստիկանության Շենգավիթի բաժնում ստացվեց նույնաբովանդակ ևս 1 հաղորդում։ Այս դեպքում գողացել են Շիրակի փողոցի 8-րդ շենքի բակում կայանված Opel-ի գազի բալոնը։ Մեքենայի կողային ապակին
տարիներից մեկը նույնպես կոտրել էին։ Տուժողներից հաղորդում ընդունվեց ոստիկանության Շենգավիթի բաժնի եւ Չարբախի բաժանմունքի քրեական հետախույզները սկսեցին հանցագործության բացահայտման միջոցառումները։ Հետևողական աշխատանքի շնորհիվ գողություններից մեկ օր անց հունիսի 3-ին ոստիկանության Չարբախի բաժանմունքի ծառայողներն օպերատիվ տվյալներ ստացան հանցագործությունները կատարած անձի ինքնության վերաբերյալ։ Նրան հայտնաբերելու միջոցառումներին միացան ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողները։ Համատեղ աշխատանքի արդյունքում հունիսի 3-ին գողությունները կատարելու կասկածանքով ոստիկանության Չարբախի բաժանմունք բերման ենթարկվեց Երևանի Ավան թաղամասում ապրող 34-ամյա մի տղամարդ։ Նախկինում խուլիգանության եւ գողության մեղադրանքով դատապարտված տղամարդու հետ տարված բացատրական աշխատանքի շնորհիվ նախոստովանեց, որ գազի բալոն է գողացել նաեւ Շիրակի 2-ա շենքի բակում կայանված Ռենո Մագնիշի ավտոմեքենայից, որի տերը ոստիկանություն չէր դիմել։ Ոստիկանների տեղեկություններով գողացված գազի բալոնները բերման ենթարկվածը վաճառել է անծանոթ անձանց, որոնց ինչպես եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումներ են ձեռնարկվում։ Քննությունը շարունակվում է։ Հունիսի 13-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի մայրաքաղաքը եւ մարզերը սպասարկող ճանապարհային ոստիկանության սպայական գումարտակների ծառայողներն ուժեղացված ծառայություն իրականացրին մայրաքաղաքում։ Միջոցառման ընթացքում վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ կազմվեցին օրինազանց վարորդների նկատմամբ։ 27 տրանսպորտային միջոց տեղափոխվեց ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ 3 վարորդ մեքենան վարում էին անսթափ վիճակում 19 ժամկետնած ապա պայմանագրով, իսկ տրանսպորտային միջոցներից 2-ի լացուցիչը վերասարքավորված էր բարձր ձայնով երթևեկելու համար։ 4 վարորդ մեքենան վարում էր հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտումով, եւս 4-ը չեն ենթարկվել ճանապարհային գծանշումների պահանջներին։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվեցին նաեւ փոխարինված համարանիշերով եւ հետախուզման մեջ գտնվող տրանսպորտային միջոցով երթևեկող 5-ական վարորդ։ 3 վարորդ էլ չուներ պահանջվող փաստաթղթերը։ Ոստիկանների հատուկ ուշադրության կենտրոնում են ճանապարհային երթևեկության անվտանգության կանոնները կոպտորեն խախտող եւ երթևեկության այլ մասնակիցների հանդեպ միտումնավոր անհարգալից վերաբերմունք ցուցաբերող վարորդները։ Հայտնաբերվեց այդպիսի 4 վարորդ։ Նմանօրինակ միջոցառումները լինելու են շարունակական։ Ճանապարհային ոստիկանությունը կրկին հորդորում է խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները եւ մաղթում անվտանգ երթևեկություն։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրը հայտարարում է բակալավրի կրթական ծրագրով առկա վճարովի ուսուցման 2019-2020 ուսումնական տարվա ընդունելություն։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի իրավագիտության ֆակուլտետի առկա վճարովի ուսուցման համար կարող են դիմել առնվազն միջնակարգ կրթություն ունեցող անձինք։ Ուսման տևողությունը 4 տարի է, կիսամյակային վարձավճարը 250 000 դրամ։ Շրջանավարտներին շնորվում է իրավագիտություն մասնագիտությամբ իրավագիտության բակալավրի աստիճան եւ տրվում պետական նմուշի դիպլոմ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում ծառայության մասին օրենքի համաձայն վճարովի հիմունքներով բարձրագույն կրթություն ստացած քաղաքացիները հնարավորություն կունենան առաջնահերթության կարգով նշանակվել ոստիկանության միջին խմբի պաշտոններում։ Դիմորդների փաստաթղթերն ընդունվում են մայիսի 29-ից մինչև հուլիսի 26-ը ներառյալ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրի կադրերի եւ անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժնում յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 10-ից 16-ը։ Ընդունելության քննությունները տեղի կունենան Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրում օգոստոսի 6-ից 13-ը։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 010-77-80-33 հեռախոսահամարով կամ այցելել edupolis.am կայքը։